Հունիսի 21-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի կազմավորման օրն է։ Այս կապակցությամբ ոստիկանության զորքերում տեղի ունեցավ հանդիսավոր միջոցառում։ Ստորաբաժանման կազմավորման 27-րդ տարեդարձին նվիրված տոնական միջոցառմանը ոստիկանության զորքեր էին այցելել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը, կառավարության անդամներ, ուժային և իրավապահ կառույցների ղեկավարներ։ Հանդիսության մեկնարկից առաջ Նիկոլ Փաշինյանը ծանոթացավ ոստիկանության զորքերի սպառազինությանն ու հատուկ միջոցներին։ Տոնական միջոցառումը մեկնարկեց ոստիկանության զորքերի շարահրապարակում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի զինծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Շնորհավորական խոսք ասաց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը։ Այսօր ոստիկանության զորքերի օրն է։ Զորքերի մասնագիտական տոնը ստորաբաժանման, որը կազմավորվեց մեր երկրի համար դժվարագույն ժամանակներում և արդեն 27 տարի պատվով ու ազնվիրությամբ է կատարում իր առաքելությունը հանուն պետության, հանրության, քաղաքացու։ 1992-ի հունիսին ծայրահեղ ծանր վիճակ էր Արցախյան ռազմաճակատներում։ Վտանգված էին Հայաստանի Հանրապետության սահմանները, կրկին ներսում գլուխ էին բարձրացել հանցավոր տարրերը, ոստիկանության զորքերի կազմավորումը ժամանակի հրամայական էր ու կենսական անհրաժեշտություն էր, մեզ հարկավոր էր հաղթական ռազմաճակատ և ամուր թիկունք։ Այդ օրից անցել ավելի քան 100 դար և հպարտությամբ կարող ենք փաստել, որ զորքերը լիարժեք ու պատվով կատարել է իր խնդիրը, թե ռազմիդաշտում, թե հանցաշխարի դեմ պայքարում։ Հայաստանի Հանրապետության սահմաններին և Արցախում մարտական մկրտություն ստացած զորքերի հարյուրավոր զինծառայողներ արժանացել են պետական բարձր պարգևների։ Մեր ազատության և ինքնիշխանության համար մղվող մարտերում իրենց համամուսնությամբ են պսակել տասնյակ զինծառայողներ, հավերժ փառք հանուն հայրենիքի զոհված մեր զինակիցներին։ Խաղաղության տարիներին էր ոստիկանության զորքերը օրինապահության և քաղաքացու պաշտպանության դիրքերում էին, բազմապատկելով իրենց մարտական ոգին, հավատարիմ իրենց պարգին ու առաքելությանը, կատարելագործելով պրոֆեսիոնալ հմտություններն ու պատրաստականությունը։ Այսօր էլ արդեն 1 տարի ոստիկանության զորքերի զինծառայողները մարտական հերթապայության են կանգնում Հայաստանի Հանրապետության սահմաններին, հավաստելով, որ արժանի ժառանգորդն են 90-ականների սերնդին, հավաստելով, որ պետական սահմանը անխախտ է լինելու, իսկ հանցամիտը երկրի ներսում չի կարողանալու ոտնձգել քաղաքացու իրավունքին ու անվտանգությանը։ Այսօր արվում է ամեն ինչ զորքերի զինծառայողների ծառայամարտական որակներ ու մարտունակությունը առավել բարձրացնելու, նյութատեխնիկական բազան հագեցնելու, կառույցը ժամանակի պահանջներին համընթաց կատելագործելու համար։ Պետությունը ու հասարակությունը նորանոր խնդիրներ են առաջադրում ոստիկանության զորքերին, և կարող ենք հավաստել, որ զորքերը ունի այդ խնդիրները պատվով կատարելու բոլոր կարողությունները ու հնարավորությունները։ Այս համուզմունքով ու ստահությամբ շնորհավորում եմ հրամանատարությանը ու անձնակազմին ոստիկանության զորքերի կազմավորման 27-րդ տարեդարձի արդիվ։ Խոնարհում եմ մեր զոհված ընկերների պայծառ հիշատակի առաջ և շնորհավորում եմ նրանց ընտանիքներին ու հարազատներին։ Շնորհավորում եմ զորքերի վետերաններին, որոնց ողջ կյանքը ուսանելի օրինակ է երիտասարդների համար։ Շնորհավորում եմ տոնի կապակցությամբ պարգևների արժանացած բոլոր զինծառայողներին։ Ոստիկանության զորքերի տոնի արդիվ շնորհավորում եմ բոլորիս և մաղթում եմ խաղաղություն, ազնվեր ծառայություն պետության ու քաղաքացուն, երջանկություն անձնական կյանքում։ Փառք Հայաստանի Հանրապետությանը և իր ոստիկանության զորքերին։ Ոստիկանության զորքերի ծառայողներին շնորհավորեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Արդեն գրեթե 1 տարի Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերը մարտական հերթապահություն են իրականացնում հայ-ադրբեջանական սահմանին, պահպանելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անդորը, անվտանգությունը և շոշափելի և կարևոր աջակցություն ցուցաբերելով Հայաստանի Հանրապետության բանակին։ Ես այս տոնական օրը նախ և առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել ոստիկանության զորքերի այն ծառայողներին, ովքեր կամավոր հիմունքներով նվիրվել են հայրենիքի սահմանների պաշտպանությանը։ Ես ուզում եմ
Շնորհակալություն հայտնել նաև այդ զինծառայողների ընտանիքների անդամներին, ովքեր աջակցել են նրանց այդ որոշումը և սատար են կանգնել նրանց։ Ոստիկանության զորքերը Հայաստանի Հանրապետության արտաքին սահմանների պաշտպանության գործին ներգրավելը այդ որոշումը արտահայտում է մեր պատկերացումը Հայաստանի Հանրապետության ոչ միայն արտաքին, այլև ներքին անվտանգության վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության պաշտպանության գործում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հայ ժողովուրդը պետք է լինի միասնական և միահամուր։ Մենք կողմնակից ենք մեր տարածաշրջանում տևական և կայուն խաղաղություն հաստատելու գործում։ Բայց եթե կլինեն ուժեր, որ մեր այս մղումը կփորձեն մեկնաբանել որպես թուլության դրսևորում, ահա այդ բոլոր ուժերը կստանան մեր հավաքական կամքի, մեր հավաքական ուժի վճռական հարվածը, վճռական հակահարվածը, և այդ հակահարվածը կհեղինակեն նաև ոստիկանության զորքերի այն ծառայողները, ովքեր այսօր ամուր կանգնած են Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի անվտանգության և խաղաղության պաշտպանության դիրքերում։ Ոստիկանության զորքերի հարգելի զինծառայողներ, ևս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ ոստիկանության զորքերի կազմավորման 27-րդ տարեդարձի կապակցությամբ։ Մեր կամքը վճռական է, մենք ամուր կանգնած ենք մեր հայրենիքի, մեր հողի վրա, և որևէ թշնամի չի կարող սասանել մեր միասնությունը, ներքին թե արտաքին։ Եվ ուրեմն, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, գեցեն Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերը, և գեցենք մենք և մեր երեխաները, որ ապրում ենք և ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Շնորհավորական ելույթներից հետո տեղի ունեցավ պարգևատրման հանդիսավոր արարողություն։ Բարեխիղճ ծառայությամբ աչքի ընկած ոստիկանության զորքերի մի շարք ծառայողներ, Հայաստանի Հանրապետության վարչապետի, ոստիկանության պետի և պաշտպանության նախարարի հրամաններով պարգևատրվեցին մեդալներով, կրծքանշաններով ու պատվոգրերով։ Զորքի հանդիսավոր երթից հետո ցուցադրական ելույթ ունեցան ոստիկանության զորքերի պատվոպահակախումբն ու նվագախումբը։ Ցուցադրական վարժանք ներկայացրին նաև ոստիկանության զորքերի հատուկ նշանակության ստորաբաժանման ծառայողները, օգտագործելով նաև մարտական տեխնիկա։ Ոստիկանության զորքերի հատուկ տեխնիկան ու մեքենաները ներկայացվեցին նաև գեղարվեստական ոճի մեջ։ Տոնական հանդիսավոր միջոցառումն ավարտվեց ոստիկանության զորքերի երգչախմբի խրոխտ երգերով ու ոստիկանության մշակույթի կենտրոնի նկարագիր պարային համույթի հայրենասիրական պարով։